Երիտասարդ դերասանուհի Ռոզա Դավթյանը շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել նաև սոցիալական հարթակներում, որտեղ երեկ երեկոյան հարց ու պատասխան է կազմակերպել, հետևորդներն էլ սկսել են հարցեր ուղղել սիրելի դերասանուհուն։ Հետևորդներից մեկը գրել էր. «Ինչպես եք վերաբերում անհաջողություններին»։ Ռոզան պատասխանել էր այսպես. «Իմ բոլոր հաջողությունները ծնվել են անհաջողություններից», նշել է Ռոզան ու պատասխանել հաջորդ հարցին, որը ձևակերպված էր այսպես. «Ինչ խորհուրդ կտայիք փոքրիկ Ռոզային, եթե նրան հանդիպեիք 15 տարեկանում»։ Ավելի հեշտ նայել կյանքին, գույներ չավելացնել անգույն բաներին, պարզ աչքերով ու առանց ճոխ պատկերացումների ապրել, չմտածել, որ աշխարհը մենակ քո մասին է ու ատել այն ամեն ինչը, ինչը կապված չի քո հետ, չպայքարել նրա համար, որ դուր գան բոլորին, գնահատել, չմտածել, որ կյանքդ անվերջ է ու հասկանալ, որ ամեն օրդ հնարավոր է վերջինը լինի, պիտի գրկել պապային ու գոնե մի անգամ ասել, որ սիրում եմ նրան», անկեղծացել էր Ռոզա Դավթյանը։ Իսկ մենք առաջարկում ենք լսել նաև դերասանուհու խոսքը այն հոլովակներում, որոնք նա հրապարակել է Instagram-յան հարթակում։ Ժամը արդեն 12-ն է լինում, ես 8-ից արթուն եմ ու արդեն իմ հետ հասցրել է 2 շատ վատ դեպք լինի։ Առաջինն է, որ իմ գործընկերները, ում հետ մենք ունենք պայմանավորվածություն, խափանեցին իմ ամբողջ օրվա պլանները, խլեցին իմ ժամանակից մոտ 1 ժամ։ Մի խոսքով չեմ ուզում այդ մասին խոսեմ, չեմ ուզում անդրադառնամ այդ հարցին դեռևս։ Երկրորդ վատ բանն է, որ ես շատ նեղ տեղով անցնելուց ավտոն քերեցի։ Շատ վատ բաներ են այսօր իմ հետ լինում, բայց ոչինչ։ Չենք ընկճվում, կարևորը ես լավ եմ, առողջ եմ։ Շնորհակալ մի քիչ որ սենց ինձ շատ հունից անեն, կարող է էտել էլ չլինի։ Ու ամենակարևորն է, որ Սուսուզին հիմա հաց ենք ուտում։ Ամեն վատ բանի մեջ գոնե մի լավ բան կա, որ գոնե սոված չենք, որ սոված լինենք, ջղային կլինեինք։ Ապես, բա որ մի հատ էլ կոֆե լիներ։ Հեսա ես կկազմակերպեմ։ Փրկիչ Սյուզի։ Ուղղակի առավոտ 7-ից արդեն մարդու դեմք է այս 2 ծանր վայսակներով, մի աչքս փակամ, մեկը բաց, հոգնել եմ, ուզում եմ գնամ տուն քնեմ։ Գնացինք, պիտի ճիշտ է միշտ։ Վիկտորիա ճիշտ է միշտ։ Այո։ Դա դուք ես քան առաջ գաք ձեր տեքստի։ Ավագ գիտեմ որ հյուրեր ենք սպասում։ Իրականում այս մարդու այցը ինձ զարմացրեց։ Այս մարդը անում ունի Բագրատ, եթե քաղաքագիտություն տանք։ Նախորդող սթորիների հետ կապված շատ հոգնած եմ իրականում, բայց ինձ թվում է ամեն դեպքում կարիքը կա խոսելու այդ երեխու մասին։ Ինձ թվում է դուք բոլորդ եք հասկանում, որ այդ ինքնանպատակ չէր, շուրջ 700 նամակ եմ երևի ստացել, որոնք վերաբերում էին հետերեխու վարքագծին։ Ու նպատակն այն չի բացարձակ, որ ես իրան վարկաբեկեմ։ Իմ արածի միտքն էր, որպեսզի նման օրինակ երեխաները գոնե վախի մթնոլորտում չանեն այդպիսի բաներ, դաստիարակվեն գոնե վախի մթնոլորտում, որովհետև մարդիկ մեծանում են հենց այդ նույն բնավորության գծով ու իրենք սաստվում են միայն երբ որ դու իրանց համար ստեղծում ես վախի մթնոլորտ։ Հաջորդ անգամ երևի թե կհիշի այս դեպքը ու մյուս բլոգերի կամ դերասանի նկարի տակ ոչ մի բան չի գրի։ Եվ այս երեխուն հիշելով հիշեցի մի շաբաթ առաջ եղած մի դեպք, որոշել էի չպատմեի, բայց երևի թե կարիքը կա ամեն դեպքում։ Մի շաբաթ առաջ մտնում եմ մեր հարևանությամբ գտնվող սուպերմարկետ Էտալան, ու մի աղջիկ կա, ով իմ հասակակից է ու աշխատում այդ խանութում։ Ես ինքս որպես սպասարկող միշտ շատ սիրալ իրեմ մեր խանութներում ու որպես հաճախորդ էլ միշտ շատ բարեհամբույր։ Մտնում եմ, վերցնում եմ պրոդուկտը, մենք իրար գոնե հեռակա գիտենք, որովհետև նույն տարածքում ենք մեծացել։ Մեկ էլ վերցնում եմ, ինքը չի սպասարկում իդեպ ինձ մի ուրիշ կին, վերցնում եմ դուրս եմ գալիս, զգում եմ, որ իմ հետևից խոսում են ու ինչ ասում է, մոռացել է երևի ոնց էր գործնագործ խաղում, հիմա իրան դրելա չգիտեմ ում տեղը, ոնց եմ զզվում սրանից, էսա կոնտեքստը իրանց խոսակցության։
Մի խոսքով, մի անգամից ասեմ ձեր հետաքրքրող հատված ինքը վերջի վերջո ստացավ պատասխան, որին արժանի էր եւ իմ կողմից եւ տնօրինության եւ իմ մտերիմների, բայց ուզում եմ ասեմ ինչ, որ կորցրեցին իրենք պոտենցիալ 10 հաճախորդ, ես ու իմ այդ հարցին խառնված մարդիկ, ու ինչի համար նման օրինակ մարդկանց համար, ովքեր չունեն հասարակ մոտեցում, այսինքն իրանք այս տեսակի մարդ են հերիք չի մի հատ էլ հայտնվել են սպասարկման ոլորտում, մի հատ էլ փչացնում են իմ ու ձեր տրամադրությունը, որովհետև իրանք ուզում են օրինակ հաճախորդի հետևից խոսան ու կապ չունի այդ հաճախորդն ով է բացարձակ։ Կորցրեցին տասնյակ հաճախորդ, ինչի համար, մի հոգու համար, ով չունի դաստիարակություն, չգիտի ինչ պահերում ոնց իրան պիտի պահի, եթե դու ինձ չես սիրում, դու ինձ պարտավոր չես սիրես, ոչ մեկին պարտավոր չի սիրի, բայց դու պարտավոր ես գոնե այդ պահես քո մեջ իմ ներկայությամբ։ Սիրելիներս, դուք ինձ այս զարդի հետ կապված պապայի նկարով շատ եք հարցնում, որ տեղից համառել, լավն է, լավը չի, ինչ արժի եղել, ուրեմն ասեմ, չեմ նշում էջը, որովհետև գող չեմ, ինչպես տեսակ մաքրվել է ամբողջ, լազերային տպագրությունը здесь ոչ ոսկյա, ոչ արծաթյա, ոչ ինչ-որ այլ մետաղի վրա չի պահպանվում, որովհետև դուք սան շփվում եք մարմնի հետ զարդը, էլի, շփվում է մարմնի հետ կամ ինչ-որ մի տեղ է կսվում կամ Եթե դուք ուզում եք, որ ինքը իր իդեալական տեսքը պահպանի, պետք է երևի ամսական մեկ անգամ կրեք, որպեսզի մնա։ Այն էլ չգիտեմ կմնա թե չէ։ Արժեքը 100,000 չհասած էր, կոնկրետ չեմ հիշում։ Եվ այդ գումարով ոչ զարդն է ինչ-որ իդեալական գեղեցիկ, որ զարդի համար վերցնեք, ոչ էլ միտքն է պահպանվում։ Եթե ուզում եք ձեր սիրելիի հետ միասին անեք կամ ինչ-որ հարազատ մարդու հետ կապված, ինքը չի պահպանվում ուղղակիորեն, պես որ խորհուրդ չեմ տալիս։ Իմ մոտ էլ հակառակ պրոցեսն է, ես էլ չեմ ուզում նիհարեմ ճիշտն ասած, բայց քանի որ շաքարից, հյութերից, քաղցրից հրաժարվել եմ, ես վերջի շաբաթում երևի արդեն 4 կիլո նիհարել եմ, 4 կիլո նիհարել եմ։ Շատ վատ է, բայց եթե դուք ուզում եք նիհարեք, արդեն գիտեք ինչ պիտի անեք։ Մի քիչ կամքի ուժով всё։ Մի քանի տարի առաջ սկսում եմ մի խոսքով Instagram-ում կամ ընդհանրապես ապրում եմ։ Կապիչներս քանդվել է, այս անգնել է։ Իրականում մտքից ծայրով չէր անցնի, որ հնարավոր է ինձ մի օր ամեն օր այս հարցը տան։ Եղեք ապշում եմ։ Ես այդքան մեծ չեմ, որ ամուսնանալու մասին դեռ մտածեմ։ Ըստիս, եթե կարելի է, տենց մտածեմ, հա։ Չգիտեմ, ինչի եք ես հարցը այսքան տալիս ինձ։ Սա կարծում եմ այն հարցերից է, որը մի պատասխան իր մեջ չի ներառում, այլ շատ ու շատ պատասխաններ, որովհետև ինքս ինքյան արդեն ինդիվիդուալ հարց է, ու հետևաբար ինդիվիդուալ եւ յուրապատասխանա ակնկալում։ Տեսեք, եթե օրինակ ունեք քթի կոմպլեքս, արտաքին կոմպլեքսների մասին ես խոսենք, դրա լուծումը արդեն դուք կարող եք տալ։